Բարև ձեզ և բարի գալուստ Մարտին Լայվ, Ալեքս ես եմ Մարտինը և մենք այսօր շարունակելու ենք խաղալ մեր սուպերմարկետ սիմուլյատորը։ Առաջին, եթե չեք տեսել առաջին սերիան, նայեք առաջին սերիան և նոր եկեք դիտելու երկրորդ սերիան։ Ինչպես տեսնում եք, մենք անցած սերիայում առանք մեծ լիցենզիա, արդեն ունենք ավելի շատ ապրանքներ, հիմա սրանք արագ մեջ շանք, ես չգիտեմ, վիդեո վեղելա չէ, սա փորձի չի լինի դնել, որտեղ պետք է մեր խանութը մեծացնենք։ Այս սերիայում կփորձենք մեծացնել, ես արդեն նայել եմ 300 ռուբլի էր։ Եթե ստաց վալյուտան ռուբլին է, ինչքան գիտեմ 300 ռուբլի էր։ Հիմա սրանք սաղ շարենք մի հատ արագի մեջ։ Մինչև ես սրանք շարում եմ, դուք չեք մոռանում լայքել ու բաժանորդագրվել ալիքին, որ բաց չթողնեք հետագա վիդեոները։ Այս մի քանի օրը կապեր կային մեր ինտերնետի հետ, խնդիրներ կային, դրա համար դուրս չէին գալիս վիդեոներ։ Իսկ հիմա խնդիրը դժվել է և դուրս չեն գալու ամեն օր վիդեոներ։ Հետո կփորձենք նաև մեծացնել, ինչպես ասացի, մեր խանութը։ Խանութ մեծացնելին, նայենք, չգիտեմ, սրանք կամուծենք, 350 դոլար է։ Կփորձենք այս սերիան մեծացնել, այդ առևտուր անենք։ Սրանք մի հատ ամեն ինչից մենք մի հատ առնենք, թող լինի մեր մոտ։ Սրանք ֆրիզերի մեջ են, սրանք պետք չէր առնել։ Դարի ոնք անենք, որ դե կորսի պանիրը, ջուրը, այլ չենք ձգեր կան, որ առևտուր անենք։ Կարանք մի հատ խալադիլնիկ առնենք, որ պանիր մանր դնենք, արա առնենք սրանք, նոր բացենք, թող գա։ Մոռացել որ խալադիլնիկ էի, ասել որ մյուս սերիայում պիտի առնենք այն։ Այս խալադիլնիկը սենց մի հատ պավառոտ է անենք այն։ Ասենք ջրեղենն է դնենք այ այս կողմը։ Ասենք որ պանիր, ջուր մուր սա դնենք, կդնենք այ այստեղ։ Այսպես կդնենք ստե։ Սպասենք կլիենտները գան, մինչև կլիենտները գան, ստեից անենք մեր առևտուրը, մի հատ 20 դոլարի ինչ կարանք առնենք մեզ։ Մի հատ կաց։ Հենց այդպես կացն առնենք, դնենք։ Դնենք այստեղ։ Այս կաթը դնենք։ Չգիտեմ, պոլն է տեղ չի անում մեջը, գցենք։ Ստե գրենք գինը 2.40-ը, ասենք մի երկուսու, հենց լավ է, 200, 2.3 դոլար կծախենք։ Այս դրանց տեղ առևտուրն անում, ինչ չկա, вообще չոկի-պիկի չկա, դրանցից պիտի առնցվի 30 դոլարին։ Նու կուզենայի այս սերիայում մեծացնենք, բայց ոնց որ չի ստացվի, բայց ես խաղալու եմ այնքան, մինչև մեծացնենք։ Թող լինի 2 ժամ, բայց խաղալու եմ։ Մինչև տարածքը փոխառնենք, հավաքենք, մեծացնենք 350 դոլար։ Մինչև այս չմեծացնեմ տարածքը, սերիան չի վերջանալու։ Դուք հիմա ձեր էկրանին տեսնում եք, քանի հոգի չի բաժանորդագրված մեր YouTube-յան ալիքին։ Եթե այդ բոլորը բաժանորդագրվեն, մենք ավելի շուտ կհասնենք 200 բաժանորդ։ Մի հատ կնոպկա այստեղ մեկ էլի։ Ստե նայենք, 93 դոլար։ Ու կարող եք կոմենտներում խաղ առաջարկել։ Մուտք գործել մեր Discord և ձեզ շանս կտրվի խաղալ ինձ հետ խաղեր։ Ինչ խաղեր, որ ես խաղում եմ։ Եթե դուք խաղում եք, ձեզ կա, դուք կարող եք խաղալ նաև ինձ հետ։ Եթե կցանկանաք, ապա մուտք գործեք մեր Discord, հղումը նկարագրություններում է։ Սպասեմ մինչև թազա մարդիկ գան ու 164 դոլար արդեն այդպես չէ։ Փոխհավաքելը հեշտ ա, փոխհավաքելը։ Հիմա փոխհավաքենք։ Տես մարաշից, ոչ մաս պիտի մեծացվի էլի մեր տարածքը։ Դե կարելի է ինձ գների վերանել ու մեկ քիչ բարձրացնենք, որ դե պլյուս էլի պլյուս ենք, բայց ավել պլյուսը բան չի անել, թող ավելի շատ պլյուս ելնենք։ Այ ոչ, տալ տվեցի։ 5 հետ ենք վեկալում, մի հատ 10, 5, 8, 78 դոլար։ Հիմա ջուր չկար։ Դե փողերս հիմա կերեկի ջուրը առնենք, բայց չգիտեմ։ Մի հատ արեք ջուրը առնեմ։ Մի հատ պանիր, մի հատ ջուր։ 30 դոլարի։ Տարածքը երևի արդեն մի 2 օրից կմեծացնենք, նու խաղային 2 օրից։ Կմեծացնենք տարածքը, այնպես մի հատ գցենք ստեղ։ Առաջին եկե ձրի տարի։ 2.66 է, ինձ 2.6 է դնենք։ Մյուսը որն է, պանիրն է, մեկը արա դնեմ, թողնի։ Իր խանութի մեջ ամեն ինչ։ Ինքն եմ լրիվ տեղ անում էսի։ Ինձ գինը, ինձ 3.40 է կդնենք։ Հետո որ դե արդեն բան արանք, հարուստ դարձանք, էլ փողը պետք չեղավ մեզ, արդեն իջացնենք գները։ Բայց հիմա մեզ փող շատ է պետք։ Ոչ ոչ չունի, ինչ սրանք սադրեցինք, 20 դոլար, չէ, 10 էր։ Հենց տես, սրանք արագ մեջ հավաքենք, 24 ու 2 դոլար, եկան որ օրվա կեսին արդեն ինչքան փող ունենք, 200 դոլարից ավել կա, 50, այդ 20 դոլար տվեցինք, 50, 10, 5, 9 ու 20, ու 20-ը հենց ինպես տանք, ստե 91 դոլար, 10, 5, ես ինձ այդ ինչ է անում, տվեցինք 10, 1, 1, 30 ցենտ, 91 դոլար հետ տվեցինք, 10, 5, 20, 50, չէ, 20, 20, էլի 20 դնում, մի հատ է 70 ցենտ, 25, 25, 25, ինչ կա, պաստա չկա, որով խանութը սրբել են լրիվ։ Պիտի դրանցից մի հատ զակաս տվեցի, 15 ու 10։ Ես մի հատ սրանք սաղ արագ անեմ, կլիենտների սպասարկում ու զակաս տամ ու դուք տենաք սաղ։ Ես ինչպես տեսաք, մարդիկ վերջացան, նոր մեր վերջացավ, դժվար հիմա մարդ գա։ Խանութը մի անգամից close տանք, ու օրը վերջացնենք ու սրանք սաղ զակաս տանք։ Օր 6-ը վերջացրեցինք, 300 դոլար պլյուս։ Նույն մականանք տարածքը մեծացնենք, կաթը գնանք էլա, ուրա կաթը, կաթ չկա։ Կանք տարածքը մեծացնենք, բայց մի հատ առևտուրն անենք, հետո կմեծացնենք։ Դուք էլ այդ, էս դնել բար արագացրած կադրով կտենաք։ Ինչպես լսեք, սա սաղի գները նայեցի, որ թանկացել էր, որ էժանացել էր, սաղի գները նորմալ դրեցինք, ասենք էս կաթ էժանացել է, 1.70 կդնենք, 3.6 կդնենք, էս էլ 4.50 նորմալ է։ Էս կաթից պես կարելի է չառնել, մեր դախոդը 1 դոլար ընդամենը։ Ինքը ոնց քիչ է, 1 դոլար, ասենք 2 դոլարից ավել պիտի լինի, օրինակ, 81 սրանն է։ Ուրեմն լավ, թող լինի, հետո կորոշենք։ բացենք, թող գան հաճախորդները։ Ունենք 7-րդ level կհասնենք։ Հիշկան գիտեմ 10-րդ level-ից կարող ենք բան բերենք։ Սրանք մինչև ասենք հետո կմուծենք։ Կարող ենք աշխատող բերենք 10-րդ ուռովենից։ Աշխատենք կասիր բերենք, թող մեր տեղը աշխատի։ Հետո մեկ է պես պետք է հա սկլադ առնենք 800 դոլարով, որ այդ մի շպրտենք այսենց ու տանենք նորմալ դասավորենք։ Դրա համար մեզ պետք է արագ փող աշխատել։ Սպասենք մինչև մարդիկ գան։ Այս ոչ մարդ կա, ոչ բան։ Այս եկան։ Մի հոգի եկավ, ես գիտեն հետևին էլ ա գալու։ Անջատեմ։ Չասեմ դեռ լավ որ գին հավաքետ կանի։ Կոտ մի դոլարանոց բան առավ, 10 դոլար տվեց։ Դե մի 7 դոլար է առևտուր, մի 10, 12, ոնց որ թե 11։ Ո՞լ չեմ կարծում։ Մոտս մի 13 դոլարի բան երևի առավ։ 37 դոլարի, ոյ, ինչ արավ այդքան թանկ։ 5 դոլար։ Ու 5 դոլար է, բայց չեմ տենում ինչ է։ 30, ինչքան թանկ ապրանքներ առնեն, այդքան լավ։ 37 դոլար աշխատեցինք էլի ոտի վրա։ 15 ու 80, 50, 25 ու մի հատ 5։ Այն 50 դոլար։ Արդեն մեր խանութում ամեն ինչ կա, ոչ մի բան չեմ բողոքում։ Ամեն ինչից գոնե մի հատիկ կա մեր խանութի մեջ։ Ես ինձ որ գնամ մյուս օրը խանութը կարելի է մեծացնել։ Դες սերիան, դες վիդեոյից դուրս խաղամ ու զարգացնեմ 10-րդ level։ Նայեք, եթե կուզեք, կարող գրեք կոմենտներում ու կզարգացնեմ մինչև 10-րդ level, հետո կշարունակենք։ Չէ, սպասենք, այս բանը վերջացեմ։ Չայեր, մի հատ չայ առնենք։ Ուրա, սա։ Մի հատ առնենք, որովհետև դրանք շատ թանկ են առնում, բայց այդպես կլիենտ կասեն, կարող ենք մի հատ շարենք սախ։ Այս մին էստե, որ առնեն։ Այնպես այսենց անենք մեր համար փող աշխատենք, հետո մեր խանութը կարող ենք մեծացնենք ու տենց բաներ։ Ես հաշվում եմ երրորդ սերիան է, ուղղակի երկրորդի տեղը գնում, որովհետև առաջինը սթրիմ ա եղել։ Եթե սթրիմը չեք տեսել, աջ անկյունում հայտնվել է, կարող նայեք։ Աջ վերևի անկյունում սթրիմի լինքը։ Այստեղ խորհուրդ կտամ նայեք առաջին վիդեոն, որովհետև սթրիմը այնքան լավ չէ։ Էլի եմ հիշեցնում, բաժանորդագրվեք ալիքին ու դրեք լայքերը, որովհետև մեր ալիքին մոռացել եմ քանի տոկոսը, բայց էկրաններին դուք ձեր տենում եք քանի տոկոսը, նայում են առանց բաժանորդագրվելու։ Բաժանորդագրվեք, լայքեք ու հետո հանգիստ նայեք վիդեոն։ Ուշխուն ապրանք առավ 100 դոլարի կառնի, շեզի 100 դոլար, բայց լավն էր առևտուրը։ 300 դոլարը օրվա կեսին արդեն համարյա հաշվված է լինում։ Իսկ ես մի քանի օր որ ես առանց բանի խաղամ վիդեոյի։ Ասել արդեն 7-րդ level ենք, մի 5 օրը որ առանց բանի խաղամ, 9-րդ level-ը վերջը լինի, որ հետո վիդեոյով 10 հասնենք։ Շատ լավ կլինի։ Ու դուք կարող ձեր խորհուրդները գրեք, թե ինչպես հեշտ զարգանամ, օրինակ, ինչ առնեմ, ինչ անեմ, կամ որը խորհուրդ կտաք առնեմ, ինչը կտա առնեմ, կամ լիցենզիա առնեմ, չառնեմ։ Այս սերիան կարող լիցենզիա ինչքան գիտեմ մեզ առնենք, բայց չենք առնի։ Դե լիցենզիան պետք չի գա մեզ։ Արդեն ես 20 րոպե վիդեո եմ նկարում, բայց դուք այդքան չեք տենա։ Եթե կցանկանաք ավելի երկար նկարեմ, կարող եք գրել կոմենտներում ու այս վիդեոն կնկարեմ ավելի երկար։ Կարող եմ նույնիսկ մի ժամ նկարել։ Օքեյ, հետո դրան կտրել, բան, դժվար է։ Բայց եթե կցանկանաք, գրեք, կնկարեմ, ինչ որ չեմ կարող։ Եթե գրեք նկարի, կնկարեմ։ Եթե գրեք իսկան էլ է հերիք, նու կնկարեմ այդքան։ Ինձ երկարությունը պետք է, ինձ պետք է որ ձեզ դուր գա վիդեոն։ Կարող վիդեոն կարճ լինի, բայց շատ լավ է։ Բայց երկար որ թանում, այսինքն եթե որ կլին չի գալի հավայ կանգնած եմ, այդ պարը կարող դուրս չգան։ Դրա համար այդ պարը կտրում եմ կամ արագացնում եմ։ Հիմա օրինակ այն առաջին ռեստ, որ ստե առևտուր անում, այդ պարը կտրել եմ, չկա։ 14.3 դոլար։ Ու կարող եք կոմենտներում նաև գրել ինչ խաղ խաղամ։ Խաղա կարող ցանկանում եք խաղամ։ Կոմենտներում գրեք, կնայեմ ու կխաղամ։ Բայց չէ, տարածքը ոնց որ կարող եք, չկարողանաք մեծացնել, որովհետև էլի մեր դախոդը տեղը չի գալի։ Պիտի մինիմում գոնե 400 դոլար ունենանք, որ կարողանանք մեծացնենք, որ հələ 300 որ մեծացնեմ, գոնե մի 100 դոլարը առևտուրի մնա։ Չկարող մեծացնել, ուղղակի առևտուրի փող չի մնա։ Բայց ասել եմ, մինչև չմեծացնեմ, չեմ վերջացնելու սերիան։ 5, 9, 40։ Արա վայ, այդ քիչ տվեցին, всё։ Սա չտեսա, spawn point, skill point տարավ, չտեսա ինչ ունենք։ 27 ու 20 դոլար։ Այս ինձ որ շարունակվի, լավ տան։ Մի գոնե 40 դոլար դառնա լավ է։ Ինչ ունենք, պանիր չկար։ Դրած էլի կողավեկալեք։ Սա ես չպիտի չբերեմ։ Ես սա պիտի ես չբերեմ։ Ոխը գցած է վեկալեք։ Հետո որ մեծանա մեր խանութը, մեծ խանութ դառնանք։ Արդեն սուպերմարկետ էլի ոչ թե խանութ։ Արդեն ուրիշ ապրանքներ կունենանք ու այդ վաղ ավելի դժվար կլինի, որտեղ չենք իմանա ինչ անենք, որ շատ մեծացնենք։ Օքեյ, մի քիչ շարեմ, թող լինի լուսավորություն, այսքանն է, որ այսպես 400 դոլար դզվեց երևի։ Դզվի կմեծացնենք։ Որ չէ մի օր կխաղանք։ Չէ, կմեծացնենք այս սերիան տարածքը։ 400 դոլարն անցանք։ Ու լիցենզիա, սկլադ, չգիտեմ որ սերիային առնենք։ Սկլադ կփորձեմ, երբ որ արդեն 1000 ռուբլին դոլարը ոնց է, չգիտեմ, այդ անցնեմ նոր կառնեմ սկլադ, որովհետև եթե 1000-ն անցա, արդեն փողը տենց խնդիր չի լինի մեր համար։ Ու սկլադ կարնամ առնեմ։ Այնպես սրանք առանք, մտանք ստե, օրը վերջացրեցինք, պլյուս ենք էս 50 դոլար, ու ինչպես խոսք է տվել, մնում ենք մենեջմենտ, разместие, купить, վերջ, թազա տարածք առանք ու փոխվեց, ոնց որ օրը փոխվեց, սիրուն գրված սուպերմարկետ, սիրուն գրված է սուպերմարկետ։ Տես նկարեմ։ Ու սրանք, ու ակին մեծացավ տարածքը, դե հետ տանելու կա, չէ, էս կողմ մեծացավ։ Արդեն ակին, լավ է, լավ է ակին։ Սա բերենք, սրանք այսպես հետ տանենք, մի քիչ այսպես, այսպես, մի քիչ առաջ, որ էլի նորմալ լինի։ Ու սրանք կարելի արդեն էս մի պոլկան, օրինակ էս կոֆեի բանի պոլկան, բերենք դնենք այս ուգլը։ Բերենք դնենք այս ուգլը։ Այս սենց այս ուգլը դնենք, այս սենց ուգլը։ Այս ուգլը դնենք, սա այս է, թող մնա ստեղ, էս ինչ էր։ Ու արդեն կարանք սրանք դնենք։ Սրանք է դնենք ու սերիան ավարտենք։ Սրանք մեկը ստե դնենք, թե մի հատ է պետք է լինի, այս է, մյուսն է այստեղ դնենք։ Մյուսն է այստեղ դնենք ու վերջ։ Մի հատ շոթներն եմ ուծենք ու սերիան ավարտենք։ 30 դոլար մնաց։ Այսօրվա համար այսքանը, ձեր հետ է ես Մարտին Լայվը, կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում։ Բոլորիդ հաջողություն։